Առաջ դուք 43, 44 շեյթի հայակը ժողովրդի խոստվեցիք, որ են շուկայի շնող աստիճանները վերանորուք եք, մինչև հիմա վերանորուք եք, մեկ ընտեղի ձմերը ռիս չեն քանը, որ հիշնեք շուկա։ Ասմ, այդ չէ, ուրեմն այդ շուկան, որ սեպականը շնորված է, մենք չենք կարա տեղիս ճանապարհը բացենք դեպի շուկան։ Ճանապարհ չես բացմի, այդտեղի աստիճանները վերանորոգում էիք դուք, մինչև հիմա չեք վերանորոգել, խոստվածը չարեցիք։ Վանդանելա, մենք հոսայգին ինչի ա ցանկապատված և ինչի ա մասնավորեցվել քաղաքին։ Վերել են մեր շենքի հայաթը, մեքենաներն էլ գալիս են, լցվում են մեր հայաթը, ոչ որ ավտո կանգ առնի։ Եթե բողոքը մեկ են, ասում եք, սա բանում փողոցա, ասում եք, բանում կաս հողանցնի դարնա, բան չէ գալի կայն մին կթի տակ է։ Որպեսի Չինաստանից, Անպատաստան կարուսելներ բար ներկրի և այդ խնդիրել ուծի։ Այսքն թա 90-ականներին ասել, պարզապես նոր է ցանկապատվել։ Նոր է ցանկապատվել։ Եղել ես Բոսայգի պաստորեն դա։ Ոչ։ Իսկ տնակային ավանի հետ կապված ինչ որ ծրագրեր կան այնտեղ։ Պարոն Դանենյան, տնակային ավանը, գիտեք, մարդիկ ապօրինի զբաղեցրել են Հայաստանը։ Տարիների ընթացքում մենք ասենք են թողել ենք մարդիկ այդտեղ մնակեն, բայց տարիների ընթացքում կատաստրոֆային, այսինքն կատեգորիայի փոփոխության հետ կապված մենք կարողացանք այս տարիների ընթացքում այդ խնդիրը լուծել։ Հիմա գույքագրում ենք կատարել տվյալ թաղամասում, առանձնացնում ենք ուղղատարածներ և տնակային տնակները և հատկացնելու ենք ավագան որոշման անհատուտ հատկացնում ենք մեր քաղաքացին։ Սեփականաշնորման իրավունք։ Այո։ Իսկ այնտեղ բարելավելու վիճակը դա արդեն քաղաքապետանի գործը չէ իստեղ։ Երբ որ մենք արդեն սեփականաշնորհեցինք, այսինքն իրենց, արդեն բարեկարգման արսելի դիմացանք։